2025 թվականի նոյեմբերի 20-ին Pen Armenia հեռուստաընկերության հանդիսատեսը կվայելէ Երաժի Ենթենպի սերիալի 20-բ մասը։ 10 տարի առաջ Արշակն ու Շուշանը դժվարությամբ հասան Ամերիկա, մեկմեկու խոստանալով, որ մինչ բոլոր նպատակներին հասնելը չեն վերադառնա Հայաստան, սակայն ճակատագիրը փոխեց ծրագիրը, Շուշանը հեռացավ ընտանիքից, թողնելով Արշակին իրենց դուստր Արևին միայնակ։ Արշակը մի քանի անգամ փորձեց վերադառնալ հայրենիք, սակայն երդումը կասեցնում էր նրան։ Ամեն ինչ փոխվեց, երբ նա իմանում է, որ իր քույրը Երանում ավտովթարի է ենթարկվել, գտնվում է հիվանդանոցում։ Այս հարվածը ստիպեց Արշակին խախտել խոստումը՝ վերադառնալ տուն։ Ճանապարհին նա հասկանում է, որ կյանքը ավելի ուժեղ է մարդու հանդեպ, իսկ հանդիպումները հաճախ տեղի են ունենում անսպասելի պահերին։ Երաժի Ենթենպին շարունակում է զարմացնել իր զգացմունքային խորությամբ, բացահայտելով մարդկային զգացմունքների բարդությունները, ցույց տալով, որ ընտանեկան արժեքներն ու սերը կարող են հաղթահարել ցանկացած խոչընդոտ։ Յուրաքանչյուր սերիա լի է խորը զգացմունքներով, անկեղծությամբ, հուզիչ պահերով, որոնք դարձնում են այս սերիալը արդի դրամայի իսկական գոհար։